Ապակենտրոն պայքար, փուլ, երրորդ, օր, երկրորդ։ Դիմադրություն շարժումը փակել է մայրաքաղաքի 20-ից ավելի փողոց։ Երթևեկությունը կատված ահարև։ Ոստիկանությունը փորձում է վերականգնել կարգու կանոնը, որոշ դեպքերում կիրառում է անհամաչափ բիրտ ուժ։ Երևանում բերման է ենթարկվել գրեթե 200 ցուցարար։ Բաղրամյան պողոտայից ոստիկանության մասիվի բաժին բերման ենթարկվողների թվում է նաև Լևոն Քոչարյանը, երկրորդ նախագահի որդին։ Ժամեր անց Քոչարյանն ազատ է արձակվում։ Փակեր նաև Հրացի փողոցը, 44-օրյա պատերազմի մասնակիցները պահանջում են վարչապետի հրաժարականը, քաղաքացիներին կոչանում միանալ շարժմանը։ Իրազեկման երթեր Բուհերում, Հյուսիսային համալսարանի մոտ Իշխան Սաղաթելյանը հիշեցնում է, որ նախորդ անգամ ռեկտորը թույլ չէր տվել ցուցարարներին Արցախի դրոշը տեղադրել համալսարանում։ Ես հիմա իրան պարզապես ասում եմ, ասածների համար պատասխան ես տալու։ Ռեկտորը սկզբտեղը բայի Ուսանող Միացիր, ուսանող ոտքի վանկարկումներով քաղաքացիները Արթուր Վանեցյանի, Իշխան Սաղաթելյանի գլխավորությամբ մտան Մայր Բուհի բակ, շրջեցին ֆակուլտետներում, կոչ արեցին դասադուլ սկսել։ ԵՊՀ-ից Քայլերտ փոքր կենտրոնում Բանուկ ճանապարհը փակվեց։ Ֆրանսիայի հրապարակում Սաղաթելյանը վերահաստատեց օրակարգը, վարչապետը պետք է հեռանա։ Առաջի օրերին մեր գլխավոր խնդիրն է մարդկանց վերջնականապես իջացնել փողոց և հարցերը լուծել։ Անհնազանդության ակցիաներ էին նաև մարզերում, Գեղարքունիքի բնակիչները փակել էին Սևան-Երևան ճանապարհը։ Ալավերդիում փակվել է M6 միջպետական ճանապարհը։ Ոստիկանները 5 րոպե տվեցին ճանապարհը բացելու համար, ապա փորձեցին բերման ենթարկել ցուցարարներին։ Հակակառավարական ցույցերին միացել են նաև Արարատի Արմավիրի Վայոց ձորի որոշ բնակիչներ, լարված իրավիճակ էր վարդեն իսկ գավառ ավտոճանապարհին։ Անհնազանդության ակցիաները հասան նաև երկրի հարավային դարպասներ։ Սյունեցիները որոշ ժամանակով փակել են Գորիս-Երևան ճանապարհը։ Ժամը 16-ին բողոքի զանգվածային ցույցերը դադարել են։ Դիմադրություն շարժումը վերադարձել է ոչ պաշտոնական շտաբ, Ֆրանսիայի հրապարակ քննարկելու հետագա անելիքները։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։